Թափանցիկությունը պիտի լինի այս իրավական բոլոր գործընթացների հիմքում եւ կարեւորագույն տեղ է զբաղեցնում, որովհետեւ եթե հրապարակվում են խնդրագրերը, քաղվածքները, այնտեղ անձանց տվյալները ներկայացված է ում է մերժվում, քաղվածքի բովանդակությունը միայն նա է, որ ցմադատապարտյալ անուն ազգանուն մերժվում է ներման խնդրագիրը։ Անձը պիտի տեղեկացված լինի եւ իմանա իր վերաբերյալ կայացված որոշման իրավական, փաստական հիմնավորումները։ Սա վերաբերում է ոչ միայն մերժում ստանալուն, այլ նաեւ երբ որ բավարարվում է ներկայացված հայցը, խնդրանքը, խնդրագիրը կամ դիմումը բոլոր իրավական process-ներում, որովհետեւ պատճառաբանությունը կարևորագույն հանգամանքներից մեկն է բոլոր տեսակի օրենսդրություններում, որոնք նախատեսում են որոշման հետ կապված հիմքեր, այսինքն անձին հայտնի պիտի լինի գոնե թե այն հիմնավորումն ու պատճառը, թե ինչու իրեն որոշակի իրավունքներից եւ արտոնություններից զրկում են, եւ հաջորդ этаպը բնականաբար բողոքարկման ընթացակարգերին պիտի վերաբերվի, իսկ մենք այս գործընթացում չունենք բողոքարկման ընթացակարգ եւ հնարավորություն։ Առհասարակ պետք է նաեւ խնդրահարույց է նաեւ այն հանգամանքը, թե ինչ բովանդակություն պիտի ունենա եւ ինչն է քննարկվում ներման խնդրագրի շրջանակներում, հաշվի են առնվում անձի կատարած արարքը, արարքի բնույթը, ծանրության աստիճանը, հանրության ընկալումը դատապարտյալի կողմից կատարված արարքի, իր վերաբերմունքը իր կողմից կատարված արարքի վերաբերյալ, եւ որ ամենակարևորն է եւ թիրախային հարց է, հաշվի է առնվում այս ներման խնդրագրերի քննարկման շրջանակներում նաեւ տուժողին պատճառված վնասի հատուցումը, ինչու՞ չէ նաեւ տուժողի կարծիքը, եւ երբ որ մենք հասնում ենք այս կետին, տուժող եւ տուժողի կարծիք դատապարտյալի իրավունքի իրացման տեսանկյունից, բախվում ենք մի մեծ խնդրի, որտեղ որ երբևէ եւ բարոյական տեսանկյունից անձնական իրավիճակներից ելնելով եւ արարքի իհարկե ծանրության աստիճանից ելնելով երբևէ հնարավոր է որ տուժողները կամ չներեն կամ ցանկություն չարտահայտեն դատապարտյալի վերաբերյալ իրավունքների իրացման դեպի բարվոք իրավիճակի հասնելու համար, բայց չպիտի տուժողի կարծիքով պայմանավորված լինի դատապարտյալի իրավունքի իրացումը, որովհետև եւ միջազգային պայմանագրերով եւ Եվրոպայի խորհրդի բանաձևերով մշակված եւ հրապարակված տարիներ շարունակ արդեն իրավիճակը այնպիսին է, որ ցանկացած նույնիսկ երկարատև դատապարտման եւ ցմահ ազատազրկման դատապարտված անձինք իրավունք ունենալու իրական հնարավորություն վերադառնալու հասարակություն եւ վերասոցիալականացվելու։ Իսկ այդ իրականացվածը պիտի իրականում իրական եւ ռեալ լինի եւ տեսանելի լինի։ Իսկ երբ օրենսդրությունը արդեն չափանիշներ է նախատեսում, որոնցով որ յուրաքանչյուր հանգամանքում խոչընդոտ է նախատեսում դատապարտյալի այդ իրավունքի իրացման համար կամ վնասի հարթված լինելու տեսանկյունից կամ տուժողի ներման արժանանալու եւ տուժողի կարծիքը լսելու տեսանկյունից սրանք արդեն խոչընդոտող հանգամանքներ են եւ իրական ու ռեալ հնարավորություններ չեն դատապարտյալի վերասոցիալականացվելու եւ ազատություն վերադառնալու տեսանկյունից։ Շատ լավ, տուժողի կարծիքին իհարկե կանդրադառնանք, բայց հնարավորության դեպքում նաեւ խնդրում եմ ներկայացնեք ընթացակարգը, հա, ինչպես է ընդհանրապես տեղի ունենում, որպեսզի հանրությունն էլ տեղեկացված լինի։ Խնդրագիրը ում է ներկայացվում եւ փաստորեն հանրապետության նախագահը միայն ստորագրում է հրամանագրերը ներկայացնում, խնդրեմ։ Խնդրագրի ներկայացումը մի քանի փուլով է իրականում անցնում, չեմ ուզենա տենց իրավական հիմնավորումները ներկայացում է վարչապետին, այդ հանձնաժողովի ներկայացվում, այնուհետև քննարկումից հետո այդ խնդրագրերը ներկայացվում են Հայաստանի Հանրապետության նախագահին, ով էլ վերջնական որոշումն է կայացնում, հա, ներում շնորհելու, թե ներման խնդրագիրը մերժելու վերաբերյալ, ընթացիկ հարցերի հետ կապված կարող է հետ վերադարձվել, նորից բարձաբանումներ ստացվել եւ այլն, ընթացակարգը այսպիսին է. ներման հանձնաժողով, այնուհետև Հայաստանի Հանրապետության նախագահ եւ
երկու տեղում էլ քննարկման հիմնական շեշտերը դրվում են իմ կողմից արդեն ներկայացված հիմքերի վրա, դատապարտյալի կատարած արարքից հետո տեղի ունեցող իրավիճակներ։